Հայտնի հայտնում ներկակրնվելու համար, բայց չեմ խոսի երկար։ Ես ուզում եմ միայն մի բան ասել, որ ֆիլմը նկարահանվել է իրական փաստերի հիման վրա։ Ուզում եմ հրավիրել Հերոս Խաչատուր Բալասանյանի այրին, Մելանիա Բելալյանին։ Դիտել մի ֆիլմ, որտեղ պետք է խոսեմ քո սիրելի մասին, պետք է տեսնես մի կերպար, ով մարմնավորում է մի մարդում, ով մեր աչքերում թողեց հավերժկարոտ և համբարձվեց դեպի երկինք։ Շատ շնորհակալ եմ Էլմար կինոստուդիային, մի ստուդիա, ով ինչ ճանաչում եմ, մեծանում է հերոսներին, և շնորհակալ եմ Արմեն Դալաքյանին և բոլոր այն դերասաներին, ովքեր կանգնել են այս ֆիլմի կողքին, ովքեր իրենց ներդրում ունեն, ուզում եմ բարձր ծափահարենք բոլոր դերասաներին և Արմեն Դալաքյանին։ Շնորհակալ եմ բոլորիդ, փառք ու պատիվ մեր բոլոր հերոսներին, ինձ համար կրկնակի պատիվ է, որովհետև ֆիլմում նաև խաղում էին որդին, դա ինձ համար ավելի մեծ պատիվ է, հուսամ հայրը երկնքից նայում և հպարտանում է։ Փառք ու պատիվ բոլոր հերոսներին, սիրում եմ բոլորիդ, խոնարհվում եմ։ Շնորհակալություն, բայց ես հազար անգամ կներեք, մոռացա ամենասկիզբը սկսել մեկ րոպե լռությամբ։ Շնորհակալություն և շարունակ եմ նորից խոսել ֆիլմի մասին։ Ֆիլմում նաև իր դերը և տեղն է ունեցել մի մարդու պատմություն, ով տարիներ շարունակ երեխա չէ կարողանում ունենալ։ Եվ գտել են փոխնակ մայր, և ամուսինը կնոջը խնդրեց, որ պատերազմը կավարտվի, կգամ և այդ հարցերով կզբաղվեք։ Բայց ցավոք սրտի նա չտեսավ իր զավակին։ Սովինոր Մարտիրոսյան, Հայկ Հերոս, Հայկ Մարգանյանի այրին եմ ուզում հրավիրել, համեցեք։ Ուզում այսը խրավիրել մի մարդում, ով իր սխագործությունների համար են մենք այսօր սխագործել, որ Հայաստանը կա։ 44-օրյա պատերազմում վիրավոր մասնակեց Նարեկ Բողոսյանին։ Ողջունում եմ բոլորին, այս ֆիլմը ես չեմ դիտել, բայց վերնագիրը ինձ մտածեցի, որ ասեցին Արիել Կանչը, այո, մենք թողել ենք Սուրբ Արյուն այս տարիների ընթացքում, և այդ Արյունը մենք պետք է մաքուր պահենք, պետք է միասնանանք, միազգ դառնանք, և չպիտի հանձնվենք, որովհետև հայը հանձնվող տեսակ չէ։ Շ
Շնորհակալություն ձեզ, մնացածներ հետագայում մենք բոլորի կապակց ենք, որ հայը հանձնվել չգիտի, այսինքն։ Իսկապես, որ հայը հանձնվել չգիտի ու հայը ծանկի չի դատիս, սա մեր ֆիլմի կարգախոսն է, եթե ծնկե գալիս է պամիայն Սուրբ Խորանում, Աստծոր չէ։ Ես ուզում շնորհակալությունս հայտնել իրավունք շաբաթը թերթին մեզ ինֆորմացիան աջակցելու համար, գիտնեք բարձր ծափահարը։ Եվ ուզում շնորհակալություն հայտնել հույս բոլոր մարդկանց սոցիալ մշակութային հիմնադրամի տնօրեն Արթուր Սպիրյանին, մեր գլխավոր աջակցի։ Ողջունում եմ բոլոր մասնակիցներին և իսկապես ինձ համար շատ մեծ պատիվ է այսօր այստեղ գտնվել, որովհետև այս ֆիլմը մի ֆիլմ է, որ իր մեջ իսկապես ունի մի պատգամ, այն որ մեր ազգը հանձնվող չի եղել և երբեք չի հանձնվի, և որ մեր զինվորը երբեք չի պարտվել։ Ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել Էլմար կինոստուդիային և պարոն Արմեն Դարակյանին, իրենց ամբողջ դերասանական կազմին, այդ հզոր թիմին, որ այսօր իրենց ջանքերով ստեղծվեց մի ֆիլմ, որը իր մեջ ունի հստակ պատգամ, որ ազգը երբեք չի պարտվել և երբեք չի հանձնվի։ Այնպես որ, սիրելներ, ուզում եմ նաև իմ խորին խոնարհումը բոլոր այն տղաներին, ովքեր իրենց կյանքը դրեցին մեր հայրենիքի համար, նրանց բոլոր ազգականների առջև խոնարհում ենք, և նաև խոնարհում ենք բոլոր այն տղաների համար, ովքեր պաշտպանեցին մեր սահմանը, ովքեր մասնակցություն ունեցան պատերազմին, և խոնարհում ենք նաև բոլոր նրանց, ովքեր ինչ որ կերպ մասնակցություն ունեցան հայրենիքի պաշտպանության գործում։ Սիրելի մասնակիցներ, մեր ազգը, երբ որ նայում ենք պատմությունը, բազում ազգեր կան, որոնք այլևս չկան հիմա, բայց հայը եղել է, կա և կլինի։ Եվ այս լեռնաշխարը, որ մեզ տրված է Արարչի կողմից, մենք ենք տերը, մեր հայրենիքի, մեր ազգի, և մենք չպետք է հանձնվենք։ Եվ ես այսպիսի իրավիճակներում միշտ մի հետաքրքիր խոսք ունեմ, որ ինձ համար սկզբունք եմ դարձրել, որտեղ այսպիսի մի հետաքրքիր արտահայտություն. Հաղթողները նրանք չեն, ովքեր երբեք չեն ձախողվում, այլ նրանք են, ովքեր երբեք չեն հանձնվում։ Շատ կարևոր է գիտակցել մի բան, որ մեր ազգը եղել է, կա և կլինի, և որ մենք տերն ենք մեր հայրենիքի։ Այնպես որ ևս մեկ անգամ շնորհակալություն այս հրաշալի ֆիլմի համար, որն իսկապես ես վստահ եմ իր մեջ ունի հզոր պատգամ, որ մենք եղել ենք, կանք, կլինենք և պետք է շարունակենք առաջ գնալ առանց հանձնվելու։ Եվս մեկ անգամ շնորհակալություն պարոն Դալակյան, ձեզ և ձեր ամբողջ անձնակազմին։ Եվ երկրորդ շնորհակալություն հայտնել եմ բոլոր թիմին, սկսած դիմարդարից, հագստավորողից, ապերատորներից, տեխնիկներից, ադմինիստրատորներից, բոլորից մի խոսքով։ Դերասաններն են ուզում շնորհակալություն հայտնել, ամենափոքր դերասանից մինչև մեծից։ Բարեսրահներ, թվարկեն կավատենց երկու ժամանակ, բայց մենակ խնդրանք ունեմ, նորից եմ խնդրում, ուղիղ եթեր չենք անում, չենք նկարվում ֆիլմը, քանի որ այսօր փակ դիտում եմ, քննարկում եմ, ամսի 10-ից նոր արդեն կարող եք նկարել, ինչ ուզում եք անեք։ Եթե ցանկացող կա խոսող, ամենակարևորը մասին մոռացա, որ ասում եմ բուջուր չես հավատում։ Դա մեր բուջուր մոնտաժներին բարձր ցանկանալու։ Տեսնում եք, չէ՞, սենց բուջուր, մուջուր մեր հայրուն, բայց ես ամբողջ ֆիլմի արարիչն է։ Մեր բարձր ծափարեն։ Ողջունում եմ բոլորին, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Արմենին, որ ինձ վստահել է այս մեծ ու պատասխանատու աշխատանքը, ինձ թվում է արդարացրել եմ ինձ,
արել եմ ամեն ինչ, որպեսզի այսօր բոլորս միասին դիտենք այս հրաշք ֆիլմը։ Ուզում եմ այս փոքրիկ սուրբ գիրքը հանձնել Արմենին, գիտես մորքուր ինչքան է քեզ սիրում։ Աշխատանքի պրակտիկայի այս 5 տարիների ընթացքում ես հասկացա, որ չպիտի ընկնես միշտ նյութականի հետևից, որովհետև կան մարդկային այնպիսի ավելի բարձր արժեքներ, որ հազար անգամ վեր են այդ նյութականից ժողովուրդ։ Ցանկանում եմ բոլորիդ բարի դիտում, մեկ էլ դիտրերի վրա շատ ենք աշխատել, գնայեք անպայման վերջում։ Ուջուր, ինքը մենա չի ասկարը, ուջուրը ասեք։